Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուբեն Մաթևոսյան, Արնո Բաբաջանյան, Խոսք Արամայիս Սահակյանի, Չքնախ երաս։ Ես քեզ համար գուցե ոչինչ, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրել, որպես կյանքիս չեղած եղած, արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրել, որպես կյանքիս չեղած Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, կյանքում անմիշտ ուրախ մնալ, և միշտ եղիր պայծառ ու ճիշտ, ամբողջ մի կյանք սիրով կտալ, ես քեզ համար գուցե ոչինչ, Ես քեզ գոնե տեսնեմ սիրել, որպես կյանքիս չեղած եղած, արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրել, որպես կյանքիս չեղած եղած, արեգակին պետք է հեռվից Կայրի եթե շատ մոտենաս Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ Որպես կյանքիս չեղած Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ, որպես կյանքիս չեղած եղած, Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, կայրի եթե շատ մոտենաս, դու իմ կյանքի չքնախ ես,